Ռոր հավաքվել ենք ոնց որ ոնց որ ուշանալով ենք, ուզում հիմա ասեմ մոտապես մի քանի քայլ թե ինչա տեղի ունենալու սրանից հետո։ Վերջի քայլը երևի after party-ից հետո որոշ մարդիկ խմած ու գողացավով տան են այդվելու, այդ ենթադրում, այդպես հետևից չեմ ուզում ենք, հա։ Ուզեմ սկզբից ցենք, հա։ Հիմա մենք պարզապես մի քանի ձեր շնորհակալություն ենք ասելու, մեր շնորհակալություն ենք ասելու, որ եղավ հերթական Barcamp-ը, որը 10-րդ էր, բայց 10-ամյա Օբելյանին է, չէ՞, այդ մասին մանրամասն ասենք Սամվելը կպատմի, եթե ում որ է դաշկրի առանձին։ Դրանից հետո մեզ մոտ 1-2 տենց խաղարկությունոտ բաներ կան, որոնց մասին շնորհակալություն խաղարկություն, հետո հաջող կասենք այս տարածքին և կորոշենք, որ պայմանավորվում ենք, որ հանդիպում ենք after party տեղում, մոտապես այս հաջորդականությամբ, հա, երևի։ Այդտեղ հիմա պետք է միջավերջ մնանք։ Հեսա մի վարկանից կասեմ։ Ուրեմն նախ եւ առաջ ուզեմ ես շնորհակալությունների մասին ասել, հետո խաղարկությունների, այսպես gamify ենք անում, որ մնանք, էլի այսպես։ Եվ ես ուզում նախ եւ առաջ շնորհակալություն ասեմ բոլոր մասնակիցներին Barcamp-ի, այսինքն հենց ձեզ, որ կայք, որտեղ Barcamp-ը մարդկանցով է Barcamp։ Ու մենք այս տարի էլի ունեցանք ֆանտաստիկ մասնակցություն, դժվար է շարժվել որոշ դեպքերում, բայց ես ցտում եմ քիչ թե շատ եղանք ու ձեր ակտիվությունը շատ ոգևորիչ է ու ոյական։ Երկրորդ, ես ուզում եի շնորհակալություն հայտնել մեր բոլոր կամավորներին, որով ովքեր որ կարող էին տժալ, ասենք շատ իրենց լավ զգալ, բայց իրենք կերադասեցին այդ ընթացքում աշխատել, քրտնել, լինել թաճախ շատ sense իրադարձությունների թատերաբերում, երբեմն հարակյատներ ուտել ու դրա համար պետք է խնդրեմ ծափարել։ Մի կախնիկ էլ ասեմ, երբ որ Barcamp-ը մենք այստեղից հրաժեշտ տանք ու գնանք, մեզ համար ոնց որ այս մասը կփրցնի, բայց կան մարդիկ, ում համար դեռ շարունակվում է այդ աշխատանքը։ Խոսքը մեր օպերատորների ու նկարահանող թիմի մասին է, ովքեր դեռ լիքը աշխատելու են, որպիսի մենք ունենանք վիդեո ֆուտիջը մոնտաժված ավելի լավ տեսքով, կտորներով YouTube-ով, որպիսի Barcamp-ի YouTube-ի առաջիկում կարողանանք ամեն ինչ գտնենք եւ ինքը նաեւ կրթական իր արժեքը բարձրանա։ Բացի այդ, ես եւ դրա համար ես ուզում եմ Dreamshot-ին շնորհակալություն, Dreamworks-ին, հաստատ դառնալ Dreamworks-ի շնորհակալություն հայտնել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև համալսարանի աշխատակազմի, որովհետև իրանք դերևս մաքրելու մեզանից հետո հսկական աշխատանք են տալու։ Եվ ուզում եմ արդեն խոսքը փոխանցել։ Մեկ էլ օգերվոր screen recording-ները արել են ոչ թե մեր համակարգչի վրա աղել ու մենք են կարել, այլ իրանք են արել, ուղարկեք barista shnik barcamp.am-ին անպայման, որ ձեր վիդեոներն էլ լավ լինեն։ Հա, barista անուն ազգանունները մեկ է պրեզենտացիա անունը գրեք, որ իմանանք էլի ուննա։ Անուն ազգանունը, պրեզենտացիայի անունը, օրը, մոտավոր ժամ, որպեսզի վիդեո մոնտաժոնների process-ը մի քիչ ավելի հեշտանա։ Անուն ազգանուն, պրեզենտացիայի անուն, օրը ու ժամ։ Բայց կգտնենք էլի իրականում։ Այդ եւ քանի որ անցնում եք արդեն այն ամենաֆան մասին, ես ուզում եմ դու ասել, որ դու ես ամենալավ տեղեկտը, ով ինչա հայտարել ու հրավիր եք։ Հա, մենք ունեցել ենք GS նոմինացիա, որի հաղթողին հայտարելու համար ես կանչում եմ Հարութին Սիմպլիից ու Տաթևին։ Բարձրացեք։ Ուրեմն մեր մասնագետները GS-ի presentation-ներին բոլորին փորձել են ներկա գտնվել ու լավ աշխատանք են կատարել գնահատելով։ Երկու հոգում էինք կասկածում, մի քիչ չերիքացնեց Նայիրին Հարությունյան հաղթելու։ Իսկ հաղթելա React is awesome, հաջատուրի Միրաբյան։ Անուն ազգանունը հիշում ենք, որ հետո YouTube-ի ալիքում նայեք բարձր որակով պրեզենտացիա վիդեոն։ Մեկ էլ որ
շաֆլ ունի անելու։ Գրիգ, դու ես։ Գրիգորին կանչում ենք բեմ։ Ժողովուրդ ջան, ունենք 3 մրցանակ, հսա պատահականության սկզբունքով, մեր ընկեր օջակցությամբ կհանենք 3 գանոն ու կշնորհենք տվյալ մրցանակները։ Վերջի 20 հոգին, նախապես ասում, գրիչով ագրած, դա կերտիկ չի, ուղղակի պրինտ չհասցրենք անենք։ Հիմա սկսում ենք JBL Clip 2-ս։ Ավելը ֆավել։ Ավելը ֆավել։ Ինա Facebook page-ը ավելը ֆավել, ֆավել get 54. Ավելը ֆավել երկուս։ Չկա, չկա, անցան դրան։ Դրանը ես է։ Ձեր այս մարդուն Facebook-ով կդատնվենք ու կտանք իրա նվերը։ Կամա ֆեյքեն։ Չէ, դեմ չելա, արա թե գարեք։ Ատուց ենք գրել։ Գերպոց։ Գազանիկ 16։ Արթուր Հակոբյան Facebook-ը, Արթուր Հակոբյան 568։ Ստեղա։ Պաստորն էս է Facebook-ը։ Ու տայփատ։ Օրա։ Հետ եսը։ Հովո Մկրտչյան։ Մկրտչյան թե Մկրտչյան։ Մկրտչյան։ Facebook-ը։ ODRG։ Մխիթարյան, դուք սխալ եք կարդում։ Մկրտչյան։ Այո, իննա։ Լավ։ Բացում եմ Facebook-ում։ Մի քիչ։ Մի քիչ։ Գրի։ Դու հասցե։ Մենք էլ ենք ուզում տենանք։ Այո։ Yes. Իքնա։ Նորալո։ Ինտերվյու չեկար գոնե այդ հաստացությունը։ Չեկ գներ ես։ Ձեր Արտուրին դասը գայս ուտում աշխատել։ Հասած։ Okay, my GS in some LS gap chizi. Yeah, pa. Orore overresh. From Russia. Ha! Yes. Eli ter motitsa. Մեկ է սպասում։
մտածում էր, որ ես եմ։ Դեքսը շատ ոչպես չի ճապ։ Բացեցի։ Լավ, ուրախ մաս է ես կանալ դուք։ Բոլորին շնորհակալություն։ Յե։ Քանի որ բոլորը մինչև հիմա ասես մնացել եք մեր հետ, հայտարենք, որ այսօր ժամը 8-ին Բարքեմփ ունենալ է after party։ After party-ն տեղի ունենալու մեսեր 53 հյուրանոցի տակ գտնվող Կոլոլակ ռեստորանով, դա գտնվում է Խանջյան փողոցի վրա։ Ամիկոյանի արձանի։ Կարթան Ամիկոյանի արձանը ոնց որ հա, Կարթանած փողոցի աջ կողմում է, մեսերը ձախ կողմում է։ Մեր Telegram-ում նկարով կարծած location-ը Facebook-ում տվի պատը։ Facebook-ում է կա, էլի քարտեզով location-ը։ Ու առասարակ գրանցվեք մեր Telegram-ին, հա, որտեղ համտեղը կիմանաք, համը մյուս Barcamp-ի մասին բաման էլի կասեք։ Այս շենքի մասին է ներքևի հարկում, ա իրանք մեզ սպասում են, գիտեն, իսկ այդ process-ը ոնց էին անում։ Ուտին լինում ենք ընդեղ 8-ից, ուտանց կես օտը տենց, ու դաժը դրանից ուշ ենք ենթալում։ Ստեմ մարկա, որ շատ աշտապում, ասում է եկեք փակենք։ Փակեն 2018-ը համարենք փակված։ Dear guests, thank you very much for coming, and we're officially closing Barcamp 2018, and we're all going to after party.